Գործընկերներ, այսօր ուզում եմ կիսվել ձեզ հետ իմ գնումներից, ընտրել եմ հագուստ, որպեսզի պատմեմ ձեզ հագուստի մասին։ Նախ նշեմ, որ շատ բարձր որակ, ընդհանրապես լվացնելուց հետո գույնը հագուստի չի թափվել, հագուստը չի լայնացել, չի լոճվել, այսպես ասած, ինչպես կա, այդպես մնացել է, կարծես նոր լինի, ահա նայեք, սա իմ բլուզն է, որ ես իրան լվացել եմ արդեն 2-3 անգամ, ու կարծես նոր լինի, գեղեցիկ տպագրված անտարային տեսարան է հագուստի վրա, շատ սիրուն է ու շատ օրգինալ։ Այստեղ ընտրել եմ նաև յուպկա, որը նույնպես շատ հով է, շատ լավ մատերիալ ունի, որակ ունի, չի լոճվում, սա էլ ես լվացել եմ իրան նույնպես, այստեղ ընտրել եմ այնպիսի, ընտրել եմ այն հագուստները, որոնք ես արդեն լվացրել եմ, որպեսզի կարողանամ հանգիստ պատմել իրենց մասին ու հանգիստ գովել մեր հագուստը, որովհետև ոչ գույնն է թափվել, ոչ ինքը որակապես չի ընկել իր տեսքից, շատ հարմար է, շատ հով է յուպկան, կարող եք փորձել, կրել և դուք ինքներդ կիսվել ձեր տպավորություններով, այստեղ ունեմ տաբատ ընտրված, շալվար, շատ գեղեցիկ, ինքը կտորը փայլուն, որակը շատ բարձր, շատ լավը, ահա նայեք, իրեն կարելի է կրել և առիթների ժամանակ տոնական, որովհետև շատ գեղեցիկ, ինքը շատ գեղեցիկ փայլուն շալվար է, կարող եք կրել և ամանորին, և հարսանիքներին, և նշան ծնունդ, չգիտեմ, գեղեցիկ առիթներին կարող եք կրել, նաև ձեզ հետ ուզում եմ կիսվել իմ տիկնոցով, այսպես ասեմ, շատ եմ սիրում իրան, ինքը ռազմերներ չունի, հենց մի ռազմեր է, 2 գույն կար, ես ընտրեցի մուգ կանաչ և կար, բայց շամպայն, եթե չեմ սխալվում գույնը, կարող եք դուք էլ փորձեք, շատ գեղեցիկ, տիկնոց, շատ օրգինալ, բարձրակրունկների հետ կարող եք հագնել, կարող եք հագնել բոթասների հետ, ես 2 տարբերակով էլ հագել եմ և շատ գեղեցիկ է և շատ գոհեմ, գործվածք է որակը, ահա, գործված, այսպես ծպկներով, նաև ուզում եմ կիսվել ձեզ հետ իմ կլաչով, Ֆաբերլիկի, այսպես ասաց, շատ գեղեցիկ, ես իրան օգտագործել եմ, և ամեն անգամ օգտագործելուց հետո, ես այսպես իրան պահում եմ, որպեսի կարծես նոր լինի, ահա, նայեք, շատ հարմար է, և էլի եմ կրկնում, և առիթներին օգտագործեք կլաչը, և ամենօրյա կարող եք օգտագործել, շատ գեղեցիկ է ինքը, ընդհանրապես չի թափվել, նայեք, ահա, կարող եք իրան օգտագործել այսպես գեղեցիկ գցելով ուսին, կամ կարող եք բռնել ձեռքին, ինչպես կցանկանաք ձեր ընտրությամբ, հետևի մասում նույնպես ունի փոքրիկ գրպան, ահա, այստեղ նույնպես, այստեղ առանձնանում է նույնպես փոքրիկ գրպան ներսի մասում, հիմա տեսնեմ ձեզ ցույց տամ, ահա, այստեղ նույնպես առանձնանում է փոքրիկ գրպանով, և շատ գեղեցիկ, շատ սիրուն, կարևոր է, որակապես շատ բարձր, և քանի անգամ ես իրան օգտագործել եմ, կարծես հենց այսօր գնաց լինեմ, թե հագուստը, թե պայուսակը, ու քանի որ ես շատ եմ սիրում խաղալիքների սիրահար եմ, այսպես ասաց, ճիշտ ամեց խաղալիքներ եմ սիրում, բայց իմ խաղալիքների կողքին տեղ գտավ նաև այս մեր Ֆաբերլիկի գեղեցիկ սպիտակ արջուկը,